Երևանի Առնո Բաբաջանյանի անվան պետական երաժշտական քոլեջի երաժշտության տեսության ամբիոնի վարիչ Շաքե Հովհաննիսյանը երաժշտական դպրոցների առաջին դասարանի աշակերտների համար հեղինակել է նոր ու աննախադեպ դասագիրք, որն այժմ տիրաժավորելու և լայն տարածման կարիք ունի։ Դասագրքի նախաբանում հեղինակը ներկայացնում է ձեռնարկի նպատակն ու կրթական արժեքը, ընդգծելով, որ այն նախատեսված է արվեստի և երաժշտական դպրոցների առաջին դասարանի աշակերտների համար։ Ձեռնարկում ընդգրկված են ուսումնական ծրագրին համապատասխան բոլոր թեմաները, որոնք ներկայացված են ինչպես կանոնների, այնպես էլ հեղինակային չափածոների ձևով։ Հեղինակի համոզմամբ չափածո նյութերը, հանելուկներն ու խմբային խաղերը դասապրոցեսը դարձնում են ավելի ակտիվ, հետաքրքիր և ներգրավող։ Դրանք նաև հնարավորություն են տալիս ուսումնական տարվա ավարտին կազմակերպել թիմային խաղ, ամփոփումներ կամ թեմատիկ շնորհանդեսներ։ Դասագրքում տեղ գտած գունազարդումները միայն ձևավորման նպատակ չեն հետապնդում, դրանք ունեն նաև ուսուցողական նշանակություն։ Տարբեր գույներով առանձնացված են, օրինակ, կայուն և անկայուն աստիճանները, առաջին և երկրորդ տետրախորդերը և այլ կարևոր երաժշտական հասկացություններ, ինչը հեշտացնում է թեմաների ընկալումն ու հիշողությունը։ Յուրաքանչյուր թեմային համապատասխան ներկայացված են հայ ժողովրդական երգեր, հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ, ինչպես նաև հեղինակի սեփական մեղեդիները։ Ժամանակակից ուսուցման պահանջներին համահունչ դասագրքում տեղադրված QR կոդի միջոցով աշակերտները կարող են լսել գամաների ինտոնացիոն վարժությունները և երգերի ձայնագրությունները։ Սա հնարավորություն է տալիս ինքնուրույն աշխատանքի ընթացքում ճիշտ ընկալել և վերարտադրել ուսումնական նյութը։ Շաքե Հովհաննիսյանի հեղինակած դասագիրքը հաստատվել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից։ Այն նաև գրանցված է հայ հեղինակ հեղինակային իրավունքի պաշտպանության կազմակերպությունում և գրքի նկատմամբ բոլոր հեղինակային իրավունքները պաշտպանված են։ Սակայն, չնայած դասագրքի պատրաստ լինելուն, այն դեռևս չի տպագրվել ֆինանսական միջոցների սղության պատճառով։ Այժմ անհրաժեշտ է ապահովել տիրաժավորման համար պահանջվող ֆինանսավորումը, որպեսզի ձեռնարկը հասանելի դառնա երաժշտական և արվեստի դպրոցներին։ Արմինե Մկրտումյան, Նյուսպրես։